Մոսկվայում ավարտվել է տարբեր տարիքային խմբերի Եվրոպայի հրաձգության առաջնությունը, գիշերը օդանավակայանը սովորականից մարդաշատ էր։ Մոսկվայից Երևան էր ժամանում Հայաստանի հրաձգության հավաքականը։ Մեր հրաձիգները վերադարձել են հաղթանակած պատանեկան օլիմպիական խաղերի երկու հնարավոր ուղեկից, նվաճելով երկուսը։ Հրաչիկ Բաբայանը և Զավեն Իգիթյանը պատանեկան օլիմպիական խաղերում կներկայանան հրացան և ատրճանակ ձևերում։ Հայաստանի 9 մարզիկից կազմված հավաքական թիմը նվաճել է 5 մեդալ։ Եվրոպայի պատանիների առաջնության չեմպիոն է դարձել Զավեն Իգիթյանը ատրճանակի մրցումներում չունենալով հավասարը։ Վազող թիրախի պայքարում 3-րդ ցուցանիշն է ցույց տվել Լիլիթ Մկրտչյանը, դառնալով Եվրոպայի երիտասարդների առաջնության բրոնզե մեդալակիր։ Թիմային բրոնզե մեդալակիր են դարձել Ռազմիկ Մինասյանը, Շանթ Սարգսյանը և Արթուր Պետրոսյանը։ Հայաստանի հրաձգության հավաքական Եվրոպայի առաջնությանը մասնակցում էր Գագիկ Մելոյանի, Խորեն Իգիթյանի և գլխավոր մարզիչ Սեյրան Նիկողոսյանի ղեկավարությամբ։ Անցա եզրափակիչ 571 միավորով, իմ համար էտի առաջիններ, ռեկորդներ, ճիշտ ասած անհույս է, որ ես կարողանամ, բայց ոչ ստացվեց անկախ ինձանից։ Դժգոհ եմ արդյունքիցս, քանի որ կարող էինք ավելի շատ ոսկի ձգտել։ Հուսով եմ, որ մյուս անգամ արդեն, ոչ թե հուսով եմ, ես նպատակ եմ դրել, որ մյուս անգամ արդեն ոչ ոքի չեմ զիջելու։ Ես նույնպես մեդալի համար պայքարելու էի գնացել, ճիշտ է չստացվեց այս անգամ, բայց ստացվեց ուղեգիր վերցնել, այս անգամ այդքանով կբավարարեմ։ Հաջողություն աշխատանքի արդյունք է, երկու վարկանիշ ենք բերել, բոլորը զարմացած են, տես հայերը որտեղից եկան, ես որ Սարեր Ծիչան ու երկու վարկանիշ, չորս վարկանիշից երկուսը հայերը տարան,